Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ամը մեկ իր արածի համար պատասխանա տալ։ Բաց սեփականության վկայական իր ձեռը, գալիս է սեփականության վկայականի, բաց իր սեփականության վկայականը, որ ձեռնա կարա իր անկերների, իր հարազատների հետ իր սեփականության վկայականով իր տարածքի մեջ ա։ Ինչ իրավ ունես գազետ իր տարածքի մեջ, վկայականով իր տարածքի մեջ, մարդուն բռնուց ու ենթարկես, դա ճապոսի փաստ։ Ինչ իրավ ունես, անչափահասին ինչ իրավ ունես ձեր ճարտի ենթարկել։